Հերթագրվել է 4 պատգամավոր, առաջինը Գեղամ Նազարյանն է, համեցեք։ Շնորհակալություն։ Մի հարց հայերենի իմացության հետ կապված, ես իհարկե հասկանում եմ, շատ ընդունում եմ, իմաստը հասկանում եմ, բայց արդյոք չարժեր ինչ-որ հետ ժամկետ սահմանել, որ ստանալուց հետո պարտավորվում է, ասենք, այսքան ժամկետում հայերենի իմացության խնդիրը լուծել, էլի, որովհետև այսպես, ցոր ասում ենք, ուզում ես հայերեն իմացի, ուզում ես մի իմացի, այդ խնդիրը ինչպես եք տեսնում լուծումը։ Շնորհակալություն։ Ըստ էության, տվյալ դրույթը վերաբերում է բացառապես այն դեպքերին, երբ տվյալ անձի չափահաս զավակներն արդեն իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացի են։ Ինչ վերաբերում է հետագայում նման ժամկետի տրամադրմանը, ապա այստեղ կարող են իրականում առաջանալ խնդիրներ այն առումով, եթե օրինակ տվյալ անձը այդուհանդերձ տրված ժամանակահատվածում չտիրապետեց հայերեն լեզվին, մենք պետք է նաև հետևաբար ունենանք որոշակի գործիքակազմեր քաղաքացիությունի զրկելու վերաբերյալ, իսկ դա միանշանակ բարդացնելու է մեր վարչարարությունը այդ առումով։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Ես հասկանում եմ ձեր հիմնավորումը, բայց ամեն դեպքում պետությունը պետք է ստիպի, որ հարգել այդ պետությանը, որովհետև եթե դու ասում ես, ուզում ես իմ լեզուն իմացի, ուզում ես մի իմացի, քանի որ ես ընթացակարգերին չեմ տիրապետում կամ չգիտեմ ինչպես քո հետ վարվեմ, դա էլ լուծում չի, ուղղակի որպես առաջարկ, ինչ-որ ձևով դա պետք է նշվի, որ դուք պարտավորվում եք, ասենք, մեկ կամ երկու տարում, կամ պետությունը հատուկ կուրսեր սահմանի, ինչպես Իսրայելում են անում, այդ խնդիրը լուծելու համար, որովհետև եթե դա մենք բաց ենք տողում, ծոր հարգանքի չես արժանանա որպես պետություն։ Շնորհակալություն։ Ըստ էության, այո, որոշակիորեն համամիտ եմ ձեր մտահոգության հետ, պարոն Ազարյան, սակայն կրկնվեմ, այստեղ բավականին մենք բարդացնելու ենք խնդիրը։ Այդուհանդերձ, չկատարելու դեպքում մենք տվյալ անձին բացառապես լեզվին չտիրապետելու հիմքով զրկելու ենք քաղաքացիությունից, ինչը էական իրական, միական խնդիրների առաջ մեզ կարող է կանգնեցնել։ Իսկ նախատեսել, որպեսզի անցնի հետագայում որոշակի կուրսեր, դա կրկնվեմ, բավականին լուրջ այդտեղ ինստիտուտներ պետք է գործեն, պետք է կարողանանք պարզել, մենք տեսեք, երբ որ շնորվում է քաղաքացիություն, դա բնավ չի նշանակում, որ տվյալ անձը պարտավոր է բնակվել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Իսկ ինչպես վարվենք, երբ անձը ստացել է քաղաքացիություն, սակայն բնակվում է արտերկրում, այստեղ ևս առկա է այդ խնդիրը։ Շնորհակալություն։